Վրաստանի խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլին օրենսդիր մարմնում ճեպազրույց անցկացրեց Վրացական երազանք խմբակցության, քաղաքական խմբի, Ժողովրդական իշխանության և Եվրոպական սոցիալիստներ կուսակցությունների անդամների կողմից ներկայացված համատեղ սահմանադրական հայցի վերաբերյալ, որով պահանջվում է մի քանի քաղաքական կուսակցությունների գործունեությունը հակասահմանադրական ճանաչել և արգելել դրանք։ Սահմանադրական հայցը հիմնված է Վրաստանի Սահմանադրության 23-րդ հոդվածով նախատեսված խախտումների վրա։ Գախարիան հանուն Վրաստանի կուսակցությունը սկսել է իր խորհրդարանական գործունեությունը։ 2024 թվականի ընտրություններից հետո Գեորգի Գախարիայի կուսակցությունը բոյկոտ էր հայտարարել և չէր մասնակցում օրենսդրական գործունեությանը։ Ի տարբերություն մյուս երեք ընդդիմադիր կուսակցությունների, նրանք իրենց պատգամավորական ցուցակներից չէին հրաժարվել, հետևաբար նրանք պահպանել էին իրենց մանդատները խորհրդարանում օգտագործելու օրինական իրավունքը, ինչից էլ այսօր օգտվել են։ Թբիլիսիի քաղաքային դատարանում տեղի ունեցավ Միացյալ ազգային շարժման քաղխորհրդի նախագահի Լևան Խաբեիշվիլիի դատավարությունը։ Պաշտոնյային անօրինական գործողություն կատարելու համար կաշառք խոստանալու և պետական իշխանությունը տապալելու հրապարակային կոչ անելու փաստով։ Գործով քննչական ժամկետը երկարաձգվեց մինչև դեկտեմբերի 9, որի պատճառով այսօրվա նիստում վերանայվեց Խաբեիշվիլիի նկատմամբ կիրառված խափանման միջոցը՝ կալանքը։ Դատավորը նրան կրկին թողեց կալանքի տակ։ Մեղադրյալը ինքը դատական նիստում օգտվեց իր խոսքի իրավունքից և ասաց, որ հնչեցված խաղաղ տապալումը միայն կարգախոս էր, ինքը պատժվում է այդ կարգախոսի համար։ Խաբեիշվիլիին մեղադրանք է առաջադրվել երկու հոդվածով, որոնց թվում են պաշտոնյային կաշառելու կամ անօրինական գործողություն կատարելու համար գումար փոխանցելու խոստումը, նաև պետական իշխանությունը տապալելու հրապարակային կոչերը։ Մեղադրանքը նախատեսում է 4-ից 7 տարի ազատազրկում։ Թբիլիսիի քաղաքային դատարանը շարունակում է քննարկել հավաքների և ցույցերի անցկացման կանոնները խախտելու համար ձերբակալված անձանց վարչական գործերը։ Դատարանը քննել է Լադո Ջախուայի գործը և նրան ճանաչել օրինախախտ։ Դատարանը Ջախուային տուգանել է 2000 լարիով։ Այսօր տեղի է ունեցել նաև ճանապարհը փակելու մեջ մեղադրվող Գեորգի Էլիաշվիլիի դատավարությունը։ Նրա դատավարությունը այսօր հետաձգվել է ապացույցների որոնման պատճառով։ Անցկացված օպերատիվ միջոցառումների և քննչական գործողությունների արդյունքում Ներքին գործերի նախարարության Թբիլիսիի ոստիկանության դեպարտամենտի աշխատակիցները ձերբակալել են նախկինում դատապարտված 2002 թվականին ծնված անձին թմրամիջոցների ապօրինի ձեռքբերմանը, պահպանմանը և վաճառքին նպաստելու մեղադրանքով։ Կալանավորվածի անձնական և բնակելի տան խուզարկության ժամանակ առևանգվել է այսպես կոչված բիո թմրանյութերի 142 փաթեթ։ Հանցագործությունը նախատեսում է 20 տարի կամ ցմահ ազատազրկում։ Ներքին գործերի նախարարության Շիդա Քարթլիի ոստիկանության դեպարտամենտի աշխատակիցները ձերբակալել են 1991 թվականին ծնված անձի առանձնապես խոշոր չափի թմրամիջոցների ապօրինի ձեռքբերման և պահպանման, ինչպես նաև դրանց անօրինական վաճառքին նպաստելու մեղադրանքով։ Մեղադրյալի տան, մեքենայի և անձնական իրերի խուզարկության արդյունքում իրավապահ մարմինների աշխատակիցները որպես ապացույց առևանգել են առանձնապես խոշոր չափի թմրանյութերով լի մի քանի փաթեթներ, մասնավորապես 260 գրամ ալֆա PVP, մինչև 8 գրամ մեթադոն և հերոին թմրանյութ։ Քննչական գործողությունների արդյունքում ոստիկանությունը նաև առևանգել է թմրանյութերի փաթեթավորման համար անհրաժեշտ նյութեր։ Հանցագործությունը նախատեսում է 20 տարով կամ ցմահ ազատազրկում։ Վրաստանի ներքին գործերի նախարարը իր հունգարացի պաշտոնակցի հրավերով պատվիրակության անդամների հետ այցելել է Բուդապեշտ։ Այցի շրջանակներում նախարարները անցկացրել են երկկողմ հանդիպում։ Կողմերը քննարկել են իրավապահ ոլորտում հանցագործության առաջնահերթ ոլորտները։ Կողմերի համաձայնությամբ մոտ ապագայում կստեղծվի հատուկ աշխատանքային խումբ, որը կապահովի երկու պետությունների միջև ոստիկանական համագործակցության խորացումը, մասնավորապես միգրացիայի, թմրանյութերի դեմ պայքարի և ոստիկանության ակադեմիայի կրթական ծրագրերի ոլորտներում։ Օրենսդրության համաձայն վաղվանից սկսած Թբիլիսիի քաղաքապետարանի կառավարության անդամների և քաղաքային ծառայության ղեկավարների լիազորությունները կդադարեցվեն։ Թբիլիսիի քաղաքային խորհուրդը պետք է վստահություն հայտնի նրանց։ Մայրաքաղաքի օրենսդիր մարմինը նոր կազմով կհավաքվի հոկտեմբերի 31-ին։ Վրաստանի ազգային զբոսաշրջության վարչությունը Ֆրանսիայում լայնածավալ մարքեթինգային արշավ է անցկացնում։ Արշավի շրջանակներում Վրաստանի մասին պաստառներ են տեղադրվել Փարիզի մետրոյի կայանների մոտ գտնվող 170 վայրերում, քաղաքի կենտրոնական փողոցներում և հրապարակներում։ Պաստառների վրա պատկերված են Վրաստանի զբոսաշրջային հետաքրքրություն ներկայացնող վայրերը։ Մետրոյի ուղևորներն ու անցորդները կարող են ծանոթանալ Վրաստանի բնությանը, մշակույթին և պատմական քաղաքներին։